ժողովուրդը գրում է. Ադրբեջանը մարդու իրավունքների եվրոպական դատարան Հայաստանի դեմ միջպետական գանգատ է ներկայացրել պատերազմի արդյունքում տուժած իր քաղաքացիների իրավունքների ու ազատությունների խախտումների վերաբերյալ։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդմամբ գանգատը ներկայացվել է հունվարի 15-ին։ Այն պատրաստվել է միջազգային իրավունքի ոլորտում հայտնի փորձագետների ու ադրբեջանցի իրավաբանների կողմից։ Բողոքում ներկայացված են փաստեր ադրբեջանի քաղաքացիների իրավունքների ոտնահարման վերաբերյալ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի անունից ներկայացված գանգատում նշվում է, որ Հայաստանի կողմից նախկինում օկուպացված տարածքներում կան մեծ թվով ականներ, որ Ադրբեջանի գյուղերն ու քաղաքները հավասարեցված են հողին եւ որ անօրինական զինված ուժերի առկայության դեպքում Ադրբեջանի քաղաքացիներն իրենց տուն վերադառնալու հնարավորությունից զրկված են։ Ժողովուրդ օրաթերթը դեռ նոյեմբերի 21-ին էր հոդված հրապարակել եւ ահազանգ քնչեցրել այն մասին, որ ադրբեջանական կողմը խոսում է 50 միլիարդ դոլարի փոխհատուցման մասին, որը Հայաստանի համար աստղաբաշխական թիվ է։ Ավելին, մարդու իրավունքների միջազգային կոմիտեի Ադրբեջանի ներկայացուցիչ Չին Ահունձադեն նույնիսկ առաջարկեր հնչեցրել, թե այդ գումարի դիմաց հայկական կողմը կարող է տալ Զանգեզուրը։ Ավելին, դեռևս 2 տարի առաջ Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը ժողովուրդ օրաթերթի միջոցով ահազանգ էր հնչեցրել, որ իր ունեցած տեղեկություններով Ադրբեջանի կառավարությունը տարբեր եվրոպական երկրներում իրավաբաններ է վարձում Հայաստանի կողմից Ադրբեջանին պատճառված վնասի հաշվարկման եւ դրա հատուցման ուղղությամբ աշխատանքներ կազմակերպելու համար, սակայն Հայաստանում այդ ահազանգին քչեր արձագանքեցին։ Եվ հիմա նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ովանդակությունը Ադրբեջանի համար իրավական հիմք է առաջացրել Հայաստանի դեմ փոխհատուցման պահանջով հայց հարուցելու համար, որն էլ նրանք արդեն պաշտոնապես կատարեցին։ Եվ ուշագրավ է, որ մինչ մամուլը եւ տարբեր գործիչներ բարձրաձայնում էին Ադրբեջանի կողմից նման քայլեր անելու հնարավորության մասին, մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը հայտարարում էր, թե նման հայցի մասին խոսում է միայն Գևորգ Կոստանյանը։ Ավելին, Կիրակոսյանը նաեւ 2021 թվականի հունվարի 16-ին հայտարարեց, թե հայկական կողմը եւս պատրաստվում է մի հետ դիմում ներկայացնել։ Ստացվում է, մինչ հայկական կողմը պատրաստվում է այդպիսի դիմում ներկայացնել, ադրբեջանական կողմն արդեն մեկ քայլ առաջ է անցել եւ արդեն իսկ նման դիմում է ներկայացրել։ Իսկ թե ինչու ադրբեջանը կրկին առաջ անցավ, հայկական կողմն այդպես էլ չի կարողանում մեկնաբանել։ 3.5 օրը Կիրակոսյանն այդպես էլ չի պատասխանել թերթերա խոսազանգերին, որպիսի հասկանան, թե ինչով են նա զբաղված այս օրերին։ Այսպիսով, ինչպես պատերազմին էին պատրաստվում մեր երկրում հունիսից, երբ արդեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Տոնի Գասպարյանը զեկուցել էր գրավոր, որ լայնամասշտաբ պատերազմ է սպասվում Թուրքիայի ներգրավմամբ, այնպես էլ իրավական ու դիվանագիտական գործիչներն են պատրաստվում Ադրբեջանի իրավական հարձակումներից պաշտպանվել, դանդաղ կիսաքայլերով ու շատ հաճախ ուշացած, որոնք անխուսափելիորեն էլի բերելու են պարտության։ Ժամանակ թերթը գրում է. Ժամանակը վերջերս անդրադարձել էր ԱԱՑ նախկին մի աշխատակցի պատմությանն, ով ԱԱՑ տնօրենի նախկին պաշտոնակատար ներկայումս ընդդիմադիր Միքայել Համբարձումյանի քննած գործով դատապարտվել էր անազատության միայն այն բանի համար, որ ԱԱՑ-ից ազատվելուց հետո աշխատանքի էր անցել այդ ժամանակ ընդդիմադիր գործիչ գործարար Խաչատուր Սուքյասյանին պատկանող Հայ Էկոնոմ Բանկում որպես անվտանգության ծառայության ղեկավար։ ԱԱՑ նախկին աշխատակից Լևոն Խաչատրյանը թերթի եզրույցում ասել էր, որ իր համար առնվազն զարմանալի է ԱԱՑ քնչական վարչության նախկին ղեկավար Միքայել Համբարձումյանի Չին շրջանի քաղաքական ակտիվությունը, քանի որ նա համակարգում սովորական կամակատար է եղել ԱԱՑ նախկին տնօրեն Գորիկ Հակոբյանի ու Սերգ Սարգսյանի ձեռքին։ Ընդդիմադիր լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում Միքայել Համբարձումյանն անդրադարձել է թերթի հրապարակմանը, նշել, որ դրանք թույլ անհիմն ոչինչ չասող հրապարակումներ են։ Հրապարակումներն ընդհանրապես մեսիջներ են ուղղված իրեն։ Համբարձումյանը այս արձագանքից հետո ժամանակի խմբագրություն է դիմել Միքայել Համբարձումյանի թեթև ձեռքով 2 տարի անազատության դատապարտված մեկ այլ նախկին ԱԱՑ-ական Տիգրան Մելքոնյանը, ով Եվս Լևոն Խաչատրյանի հետ նույն գործով է անցել։ Հրապարակ թերթը գրում է։ Բարձրագույն դատական խորհրդի անդամի պաշտոնում Գագիկ Ջահանգիրյանի ընտրության հարցը չին գրկվել 3 մեկնարկած ազգային ժողովի քարորիայի օրակարգում։ Իշխանականները վստահեցրել են, որ խնդիրը տեխնիկական է։ Եկող քարորիային կառաջադրեն նրան, նաև հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի եղբորը, իրավաբանական գիտությունների տեխնացու Սորոսի հիմնադրամի բորդի անդամ Դավիթ Խաչատուրյանին, և քվեարկությունը միաժամանակ կազմակերպեն։ Լուսավոր Հայաստանից երեք հայտնել են, որ դեռ չեն քննարկել ինչպես են քվեարկելու, ամենայն հավանականությամբ ազատ կթողնեն Սի Մարուկյանի մտերիմ Ջահանգիրյանն ընտրվի բարձրագույն դատական խորհրդի անդամ։ Տեղեկացանք նաև, որ օրերս Ջահանգիրյանն անձամբ է խնդրել Գագիկ Ծառուկյանին աջակցել իրեն, և Բարգավաճ Հայաստանը նույնպես ազատ քվեարկություն կանի։ Միքայել Մելքումյանն ասել է, որ դեռ չեն քննարկել, թե ինչպես են քվեարկելու։ Նկատենք, որ Ջահանգիրյանը ԲԴԽ-ի է գնում դատական համակարգը կոտրելու համար, և ԲՀԿ-ն, որն ամենից շատ է հայտնվում իրավապահների թիրախում, սրանով ինքն իրեն զրկում է քաղաքական հետապնդումների չենթարկվելու երաշխիքից։
Ժողովուրդը գրում է. Թեև արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին խոսակցությունները պատտվում են, սակայն դեռ առարկայական չեն, կոնկրետ չկա մատնանշված ժամկետ, այնուամենայնիվ իշխանությունների ներսում կուլիսային մակարդակներում լայնորեն քննարկվում է արտահերթ խորհրդարանական ընտրությունների հարցը։ Օրաթերթի տեղեկությունների համաձայն իշխանությունները լրջորեն պատրաստվում են արտահերթ ընտրությունների, վարչապետ Նիկոլ Փաշինյանն արդեն հանդիպում է ունեցել Արամ Սարգսյանի, Գուրգեն Արսենյանի և 1-2 այլ քաղաքական ուժերի ղեկավարների հետ, ու արդեն Սարգսյանին ու Արսենյանին առաջարկել է միասին մեկ դաշինքով գնալ ընտրությունների։ Հերթի տեղեկությունների Փաշինյանը նպատակ ունի այդ դաշինքում ներառել նաև Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արման Բաբաջանյանին, փորձ է արվում այդ դաշինքում ներառել նաև Լուսավոր Հայաստան կուսակցությանը, որպեսզի Փաշինյանի շուրջ լայն կոնսոլիդացիա ապահովի ու միասին գնան ընտրությունների։ Սակայն այսօրվա դրությամ միայն հայտնի է, որ Արամ Սարգսյանն ու Գուրգեն Արսենյանն են համաձայնել Փաշինյանի հետ դաշինք կազմել, մյուսների մասով դեռ քննարկումներ են ընթանում։ Իսկ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ արդեն սկսել է հանդիպում քննարկումներ ունենալ իր կուսակիցների հետ նաև մարզ Զերում։ Ըստ հերթի տեղեկությունների վարչապետն անձամբ չի մասնակցում այդ պրոցեսներին, ապագա ընտրությունների կազմակերպումը հանձնարարված է ԿՊԱ-ականներ Սուրեն Պապիկյանին, Ռուբեն Ռուբինյանին, Արայք Հարությունյանին, որին առաջիկայում կմիանան Էդուարդ Աղաջանյանը, DJ Էդոն Ռոմանոս Պետրոսյանը։ Առայժմ այս անձինք հանդիպում են իրենց կուսակիցների հետ, ճշտում են տրամադրությունները, պահանջ կա նաև մեծացնել կուսակցականների թիվը, ու այժմ իշխանություններն ամենատարբեր խոստումներն են տալիս մարդկանց։ Մի հատվածին մանր միջին մակարդակի աշխատանքի են տեղավորում կամ նման խոստումներ տալիս միայն թե մարզերում համախմբվեն իրեն շուրջ։ Ստացվում է և իշխանությունը և ընդդիմությունը նախընտրական քարոշչությունն արդեն սկսել են, քանի որ 17 կուսակցություններն էլ իրենց հերթին քայլեր են անում այդ ուղությամբ շրջելով մարզերում։ Իսկ Թուրքիան ու Ադրբեջանը զորավարժությունների են պատրաստվում արդեն Հայաստանի սահմանին։ Ժամանակ թերթը գրում է. Ավելի ակնհայտ է դառնում, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն իրեն տարանջատում է 16-ի ֆորմատից։ Դրա ամենավառապացույցն այն է, որ ԲՀԿ-ականները առանձին մարզային այցելություններ ու հանդիպումներ են կազմակերպում և ակտիվ չեն 13-ի մարզային այցերի կազմակերպման հարցում։ ԲՀԿ-ն նաև ընդունեց վարչապետ Փաշինյանի հանդիպման հրավերը, որը ևս բացասաբար է ընդունվել Դաշինքի մյուս կուսակցությունների կողմից։ Հայկական ժամանակ թերթը գրում է. Հայաստան Հանրապետության կառավարության որոշումներով աճուրդի դրված պետական գույքերի համար, այդ թվում ծաղկաձորում գտնվող Golden Palace հյուրանոցի դեռևս գնորդներ չեն հայտնվել։ Հայկական ժամանակի հետ զրույցում այս մասին հայտնել է պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահ Արեգ Բաբայանը, հավելելով, որ հետաքրքրվողներ ամեն դեպքում կան։ Նշենք, որ կառավարությունը նախորդ տարվա ընթացքում մի շարք պետական անշարժ գույքեր է աճուրդի դրել, այդ թվում Նորքի այգիներում Մոսկովյան փողոցում։ Աճուրդի է դրվել նաև Մաքսային ծառայության նախկին պետ Արմեն Ավետիսյանի ընտանիքից պետությանը նվիրաբերված ծաղկաձորի Golden Palace հյուրանոցը։ Նրա խոսքով աճուրդի դրված գույքերի մրցույթները չեն կայացել առաջին փուլով։ Կոմիտեն գործարարշրջանակներից արձագանքներ է ստացել, որի հիմնվրա աճուրդի կարգում նախատեսում են որոշակի մեղմացումներ իրականացնել, որպեսզի գույքը գնելն ավելի գրավիչ դառնա։ Ըստ դրա արդեն նորից կհայտարվեն մրցույթներ աճուրդներ։